Ha, gidem. Այսօր բացվեց Երևանի առաջին հեծանվողին, այն ձգվում է օղակաձև զբոսայգու ողջ երկայնքով, Առագաստ սրճարանին հարող այգուց մինչև Զորավար Անդրանիկի արձանի հարևանությամբ գտնվող այգին, մոտ 2.5 կիլոմետր։ Այս ուղին հարմար էր այնքանով, որ նախ ուսանողական վայրերին է շատ մոտ, այսինքն միացնում է տարբեր ուսանողական վայրեր դեպի տրանսպորտային ենթակառուցվածքներին, հիմնական Բողոտա Մաշտոցի Բողոտանը, մյուս կողմից Զորավար Անդրանիկի արձանի մոտ արդեն մետրո կա, տրանսպորտային մեծ ցանց եւ այլն։ Եվ նաեւ հնարավորություն կա օգտագործելու լայն հետիոտնի համար նախատեսված մայթերը։ Առաջին հեծանվային ուղին անցնում է հիմնականում մայթով։ Ամերիկաբնակ Ռաֆին մեզ հետ զրույցում նշեց, որ ԱՄՆ-ում բազմաթիվ են թե հեծանվորդները, թե նրանց համար նախատեսված ճանապարհները։ Հիմնական ճանապարհը, այո, որպես առաջին քայլ շատ լավ է, անշուշտ կարևոր է դեղը սկսել, բայց մայթին վրա, ուր որ մարդ կքայլի ձերուկ, երեխա, շունիկ, բեբեկի պան, ստրոլեր, այս ամենը շատ ավելի վտանգավոր է հեծանիվ քշողին համար, քան թե ճամփուն վրա ավտոներուն հետ։ Մայթը ցանկալի կլներ, որ ճանապարհի հաշվին ավելի շատ լիներ մեքենաների, քան ասեմ մայթի հաշվին, որովհետև մայթով երթևեկել այդքան էլ անվտանգ չէ, էլի։ Բայց դեռ որս էլ կա գոհենք։ Քանի որ սա փորձնական տարբերակ է, այսօր փողոցների առանցին հատվածից առանձնացնել, առանցել ծանրաբերված, առանձնացնել եւ տրամադրել հեծանվորդներին դեռ կարծում ենք վաղ է։ Սա առաջին քայլն է դեպի հեծանվային տրանսպորտի մշակույթի ներմուծում, հեծանվային Երևան ունենալու ճանապարհին, նշեցին կազմակերպիչները, հավելելով, որ հեծանվորդների քանակի ավելացման հետ նոր հեծանվային ճանապարհներ կավելանան։ Հեծանվողի երկայնքով տեղադրվել են համապատասխան նշաններ, ուղին գծանշվել է, կահավորվել են հեծանվային կայանատեղիները։ Հուսանք, որ ես միակը չի լինի Երևանում։ Իմ կարծիքով, եթե դու գիտես քշել, ուրեմն կհարմարվես։ Դե հիմա մենք էլ այս պայմաններն ունենք, սենց պետք է յոլա գնանք, մինչև որ տեսնենք ինչ կլինի հետագայում։